Սուրբ Գրիգոր Աստվածաբան Աղքատասիրության մասին Եղբայրներ, մենք ամենքս էլ աղքատ ենք եւ Աստծո շնորհների կարիք ունենք։ Չնայած երբեմն մեկը մյուսին գերազանցող է թվում, երբ մարդկանց չափում ենք չափման փոքր միավորներով։ Ընդունեք աղքատասիրության մասին այս խոսքը։ Խոսքս ոչ թե հոգու աղքատության, այլ բարեհաճությամբ առատաձեռնության մասին է, որով կժառանգեք երկնքի արքայությունը։ Եվ միասին աղոթեցեք, որպեսզի ես կարողանամ ձեզ մատուցել հարուստ խոսք և կարողանամ դրանով կերակրել ձեր հոգիները և քաղցածներին հոգևոր հաց բաժանել, կամ հին օրենքում Մովսեսի նման, ինչպես անձրև երկնքից կերակուր թափել և մատուցել հրեշտակների հացը, կամ էլ սակավ հացով մի քանի հազար մարդու հագեցնել, ինչպես Նորում Հիսուսը, ճշմարիտ հացը և ճշմարիտ կյանքի պատճառը։ Դյուրին չէ առաքինությունների մեջ գտնել ամենագերազանցը և դրան առաջնություն տալ։ Իմ ընկալմամբ զանազան առաքինությունները կարելի է համեմատել և դիտարկել այսպես։ Գերազանց են հավատը, հույսը և սերը, սրանք երեքը։ Հավատի մասին վկայողն է Աբրահամը, որը արդարացվեց հավատով։ Հույսի մասին վկայողը Ենոսը, որը ամենից առաջ հուսալով կանչում էր Տեր Աստծո անունը, և բոլոր արդարները, որոնք հույսով ոգևորվելով, համբերում էին պատուհաստերին։ Իսկ սիրո մասին վկայողն է Աստվածային առաքյալը, որը համարձակություն ունեցավ կայացնելու սեփական դատավճիռը Իսրայելի փրկության համար, ես ինքս երդումով փափագում էի նզովել Քրիստոսից իմ ազգակից եղբայրների համար, որ իսրայելացիներն են, և Աստված, որը սեր է անվանվում։ Հիանալի առաքինություն է օտարասիրությունը։ Արդարների մեջ սրա վկայողներից է Սոդոմացի Ղովտը, որն իր բարքերով Սոդոմացի չէր և ձանձրացել էր նրանց անառակ անկարգ ընթացքից, իսկ մեղավորների մեջ Ռախաբ Պոռնիկը, որը իր սրտի հակվածությամբ պոռնիկ չէր և օտարասիրության համար արժանացավ գովասանքի և փրկության, անհավատների հետ կորստյան չմատնվեց պոռնիկ Ռախաբը։ Գերազանց առաքինությունը եղբայրասիրությունը, որի մեծ վկայողն է Հիսուս, որը չամաչեց կոչվելու ոչ միայն մեր եղբայրը, Հիսուս է նրանց դեպի փրկություն առաջնորդողը։ Ահա թե ինչու ամոթ չի համարում եղբայրներ անվանել նրանց, այլև չարչարվել մեզ համար։ Գերազանց առաքինությունը մարդասիրությունը, դրա վկայողն է ինքը Հիսուս, որը ոչ միայն չցանկացավ կանչել հրեշտակների գնդերը իր դեմ եկող խալացողների վրա, ոչ միայն նախատեց դանակը մերկացրած Պետրոսին, այլև բժշկեց քահանայապետի ծառայի կտրված ականջը։ Հիսուս պատասխանեց և ասաց. «Թույլ տվեք, բավ է եղածը»։ Եվ դիպչելով ականջին այն բժշկեց։ Այսպես վերաբերվեց իր թշնամիների հետ նաև Ստեփանոսը, Քրիստոսի աշակերտը, որ նաղոթում էր իրեն քարկոծողների համար. «Տեր, սա մեղք մի համարիր դրանց»։ Հիանալի առաքինությունը հեզությունը, որի վկայողներն են Մովսեսը և Դավիթը, որոնք իրենց հեզության համար ամենից շատ գովաբանվեցին։ Մովսեսը, սակայն, շատ ավելի հեզ էր, քան երկրի վրա ապրող բոլոր մարդիկ։ «Տեր, հիշիր Դավթին և նրա ամբողջ հեզությունը, և ինքը, նրանց ուսուցիչը, որը չհակաճառեց, չաղաղակեց ճամփաբաժան խաչմերուկներին, նա ոչ պիտի հակառակի և ոչ էլ պիտի աղաղակի, հրապարակներում նրա ձայնը ոչ մեկը չպիտի լսի, և չնդիմացավ իրեն ձերբակալողներին»։ Գերազանց առաքինությունը նախանձախնդրությունը։ Սրա վկայողներն են Փենեսը, որը տեգի մեկ հարվածով խոցեց մադիանացի կնոջը, և իսրայելացի տղամարդուն, որպեսի ազատի իսրայելի որդիներին անարգանքից, և իր նախնձախնդրության համար փառավոր անուն ստացավ,
Իսկ նրանից հետո նրանք, որոնք ասում էին, նախնձախնդրություն ունեցա ամենակալ տիրոջ համար, և ձեզ համար նախնձախնդիր եմ Աստծո նախնձախնդրությամբ, կամ քո տան նախնձախնդրությունն ինձ կերավ. Անգնահատելի առաքինություն է ժշկալությունը. Այս բանում քեզ կհամոզի Դավիթը, որը չդադարեց իրեն խստության մեջ պահել, և իսրայելացիների օրինակով վախեցրեց այն մարդկանց, որոնք իրենց վրա են հույսները դնում և ազատություն են տալիս իրենց մարմնին. Բայց նրանցից շատերը չէ, որ հաճելի եղան Աստծուն, քանզի անապատում ընկան և մեռան, և Հիսուս փորձվելով Սատանայից պահք է պահում և պարտության մատնում փորձիչին. Հիանալի առաքինություններ են աղոթքն ու հսկումը, սա քեզ կհամոզի ինքն Աստված, որը չարչարանքներից առաջ ողջ գիշեր անքուն աղոթքի մեջ անցկացրեց. Գերազանց առաքինություններ են սրբությունն ու կուսությունը, այս բաներում քեզ կհամոզեն Պողոսը, որը այս օրենքներն է պատվիրում և արդարացիորեն արժևորում և ամուսնական, և կուսական կյանքը, ինքը Հիսուս ծնվեց կույսից, որպեսզի և ծնունդահարկվի, և հարգանք մատուցվի կուսությանը. Հիանալի առաքինությունը ժշկալությունը, սրանում քեզ կհամոզի Դավիթը, որը տիրանալով Բեթխեհեմյան ջրհորներին այնտեղից ջուր չխմեց, այլ միայն հանուն Աստուծո դուրս թափեց այնտեղից ջուրը, չցանկանալով իր ծարավը հագեցնել ուրիշների արյունով. Գերազանց առաքինությունը անապատակեցությունն ու լրակեցությունը, դա ինձ ցույց են տալիս Եղիայի Կարմել լեռը, Հովաննեսի անապատը, Հիսուսի լեռը, որի վրա էր հաճախ հեռանում մեր Տերը, որպեսզի լիակատար խաղաղության մեջ զրուցի ինքն իր հետ. Հիանալի առաքինությունը զսպվածությունը, դա ինձ սովորեցնում է Եղիան, որը ապաստան գտավ այրի կնոջ մոտ, Հովաննեսը, որը ծածկվում էր ուխտի մազից զգեստով, և Պետրոսը, որը կերակրվում էր քիչ արժեցող բանջարեղեններով. Անգնահատելի առաքինություն է հնազանդությունը, այսպիսի օրինակները բազմաթիվ են, սակայն օրինակներից ամենալավը ներկայացնում է բոլորիս Տերն ու Փրկիչը, որը ոչ միայն հնազանդեցնում է իրեն մինչև ծառայի կերպարանքը, ոչ միայն իր դեմքը չէր թաքցնում նախատինքից ու թքից, այլև հանցավորներին հավասար համարվեց. Ողջ աշխարհի մեղքերը սրբողը ծառայի կերպարանք արած սրբեց աշակերտների ոտքերը. Հիանալի առաքինությունը առատաձեռնությունն ու հարստության հանդեպ ատելությունը. Սրա մասին վկայում են Զաքեոսն ու ինքը Քրիստոս. Զաքեոսը, երբ իր մոտ ընդունեց Քրիստոսին, իր ողջ ունեցվածքը նվիրաբերեց աղքատներին, և Քրիստոս երիտասարդ մեծահարուստին մատնանշեց այս առաքինությունը որպես կատարելության վերջնակետ. Կարճ ասած, հիանալի են և մտահայեցողությունը, և գործունեությունը. Առաջինը, որովհետև երկրայինից վեր է բարձրացնում, մտցնում սրբություն սրբոց և ուղում մեր միտքը նրան, ինչը հարազատ է իրեն. Երկրորդը, որովհետև իր մոտ ընդունելով Քրիստոսին և ծառայելով նրան, իր սերը ապացուցում է գործերով. Այս առաքինություններից յուրաքանչյուրը փրկության համար առանձնահատուկ ճանապարհ է, և անկասկած հասցնում է հավերժական և երանելի օթևաններից որևէ մեկին, քանզի ինչպես տարբեր են կյանքի բնույթները, այնպես էլ օթևաններն են շատ Աստծո մոտ, և դրանք բաշխվում և նշանակվում են յուրաքանչյուրին ըստ արժանվույն։ Ուստի մեկը թող կատարի այս առաքինությունը, մյուսը մի այլ, մեկ ուրիշը բազում, իսկ որևէ մեկը, եթե դա հնարավոր է բոլորը, թող միայն բոլորը անդադար ընթանան, թող ձգտեն առաջ և առանց խոտորվելու հետևեն այն բարի ուղեկցողին, որն ուղիղ ճանապարով առաջնորդում է նրանց և անձուկ ճանապարով, նեղ դարպասներով դուրս է հանում դեպի լայնարձակ երկնային երանությունը։